Սիրելի հայրենակիցներ, լսումների մասնակից հարգելի գործընկերներ, հիմք ընդունելով Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի, Ազգային ժողովի աշխատակարգի պահանջները, Ազգային ժողովի Հայաստան խմբակցության նախաձեռնությամբ շրջանառության մեջ է դրվել Ազգային ժողովի հայտարարության նախագիծը եւ այսօր այն լրացնելու համար հրավիրվել են խորհրդարանական լսումներ Հայաստանի Հանրապետությունում առկա քաղբանտարկյալների եւ նրանց խախտված իրավունքների վերականգնման մասին թեմայով։ Ինչի կապակցությամբ մենք մեր շնորհակալությունն ենք հայտնում բոլոր ներկաներին հրավերն ընդունելու եւ լսումներին մասնակից դառնալու համար։ Անկասկած լսումների թեման այնքան ակնհայտ, տեսանելի, անհերքելի ու ահագնացող է, որ թեև մեր գործընկերներից շատերը, ինչպես նաև հանրության լայն շերտեր ամենօրյա ռեժիմով անդրադառնում են իշխանության կողմից իրականացվող օրենքի կոպտագույն խախտումներին, մենք չէինք կարող չօգտվել օրենքով սահմանված մեր նաև այս լիազորությունից եւ ավելորդ չենք համարում եւս մեկ անգամ բարձրաձայնել եւ քաղաքական, հասարակական մտքի, վերլուծական եւ փորձագիտական գնահատականների, նաեւ իրավական հիմքերի առկայությամբ ներկայացնել այն խնդիրները, որոնք այսօր ծանր հարված են հասցնում մեր պետության հիմքերին, ժողովրդավարությանը եւ ավելի ծանր հարված են հասցնում առանց այն էլ տիրող ցածր բարոյահոգեբանական մթնոլորտի վրա։ Ակնհայտ է, որ լսումների համար հիմք են հանդիսացել Հայաստանի Հանրապետությունում արձանագրվող ժողովրդավարության հետընթացը, որի բաղկացուցիչ մասն են կազմում խոսքի, խղճի, հավաքների ազատությունների կոպիտ ոտնահարումները, ԶԼՄ-ների հանդեպ ճնշումները, շինծու քրեական գործերը, քաղաքական այլ հայացքներ ունեցող գործիչների եւ քաղաքացիների նկատմամբ։ Ընտրովի արդարադատությունը, որը դրսևորում է, ինչպես մենք տեսնում ենք, անարդար դատավճիռներով, աննախադեպ թվով քաղաքական բանտարկյալների առկայությամբ։ Այսօր իշխանությունը վերածվել է քաղաքական հետապնդումների, հալածանքների եւ հաշվեհարդարի բացահայտ գործիքի։ Իշխող վարչախմբի գործողություններն ուղղված են երկրում վախի մթնոլորտ սերմանելուն, իշխանությունն ամեն գնով պահելուն, որոնք հանգեցնելու են իրավական պետության հիմքերի խաթարմանն ու սահմանադրականության վերջնական տապալմանը։ Հարգելի հայրենակիցներ, կարևորելով լսումների թեման, անկասկած մենք նաև քննարկումներ ենք ունեցել մեր գործընկեր պատիվ ունեմ խմբակցության հետ։ Թեման քննարկվել է նաև Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովում։ Մենք հրավիրել ենք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին եւ ինչպես բոլորը տեղյակ եք, որ նա ներկա չի լինելու, չնայած որ դատախազական վերահսկողության շրջանակներում ամենաառաջին պատասխանատուն հենց ինքն է հանդիսանում միջազգային կառույցների ներկայացուցիչների։ Եվ այստեղ ներկա է Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանության քաղաքական ներկայացուցիչը։ Եվ այսօր ներկաներից յուրաքանչյուրը կարող է հանդես գալ իր նկատառումներով, իր գնահատականներով, իր առաջարկություններով։ Հարգելի հայրենակիցներ, քանի որ այսօրվա քննարկման ժամանակ մեր խոսքը հասնելու է նաև միջազգային դերակատարների եւ գործընկերներ կառույցների ուշադրությանը,